Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Ես այստեղ եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Նախքան բուն թեմային անցնելը մի քանի միտք ցանկանայի ձեզ ներկայացնել։ Նախ լավ գիտեք, որ հիմա առաջ է քաշվում պառակտման հետևյալ թեզը, նախկին եւ ներկա, եւ նույնիսկ պատերազմից հետո այդ թեզը դեռ շարունակում է գործել։ Հիմա էլ մարդկանցից լսում ես Թուրքի ներխուժման, ադրբեջանցու ներխուժման դիմաց խոսում են նախկին ներկայի մասին։ Ես ինչու եմ ուզում ասել, որ սա կեղծ օրակարգ է, նախ որպեսզի ասածիս անկեղծությունը ընդգծեմ, պետք է հայտարարեմ եւ տեղեկացնեմ, որ երբևիցե պետական աշխատանքի չեմ եղել, նույնիսկ մեկ օր։ Փաստաբանների պալատի նախագահ ընտրվել եւ վերընտրվել եմ անկախ փաստաբանների կողմից։ Դա ոչ պետական կազմակերպություն է եւ փաստաբանների կողմից է կառավարվում։ Եվ նախորդ իշխանությունների ժամանակ էլ քննադատել եմ իշխանությունների այն ծրագրերը, որոնք ապազգային բնույթ են կրել։ Հիշում եք նաեւ ընտանեկան բռնության օրենսգիր, կൂട്ടակային կենսաթոշակի մասին օրենք եւ այլն։ Ինչպես նաեւ ներկա իշխանությունների ապազգային վարկագծի վերաբերյալ ես եւ իմ գաղափարակից ընկերները մշտապես ակտիվություն ենք ցուցաբերել, մերժողական կեցվածք ենք դրսևորել։ Ինչու եմ սա ասում։ Իրականում մեզ համար բաժանարար գիծը դա ոչ թե նախկին ու ներկան է կամ սև ու սպիտակը, դա ազգայինն ու ապազգայինն է։ Մենք ուրիշ բաժանարար գիծ չպետք է ունենանք։ Այն, որ այսօրվա իշխանությունը ապազգային կուրս ունի, դա կարծում եմ բոլորս համոզվեցինք։ Ինչպես է լինում, որ լավ խոստումների գեղեցիկ կյանք տանելու, երջանիկ Հայաստան ստեղծելու խոստումների դիմաց մենք ստանում ենք պարտված, ծնկի եկած կորուստներով լի Հայաստան։ Եվ ամենակարևորը, ամեն անգամ մեզ համար նոր աշխարհներ են բացվում, կարծես համակարգչային խաղի մեջ լինենք։ Եվ ստացվում է, որ երբ որ մենք մի քանի ամիս առաջ, մի քանի տարի առաջ խոսում ենք Արցախի եւ Ադրբեջանի շփման գծի եւ կոնֆլիկտի մասին, այսօր դա վատ երազ է դարձել եւ հիմա խոսում ենք արդեն Հայաստանի ինքնիշխան տարածքի մեջ եղած վեճերի մասին։ Ինչու է այսպես, ինչու ենք մենք այսպես կուրացել, առիթ ունեցել եմ նշելու, իրականում մենք հոգեվոր արժեքներից հեռացել ենք։ Հեռացել ենք նյութականին ավելի մեծ նախապատվություն տալով եւ բնական է, որ պետք է կուրանայինք։ Իրականում բարձրագույն կամ լավ կրթությունը չի, որ մարդ է դարձնում։ Այո, պետք է տգիտության դեմ պայքարել, բայց գիտելիքը պետք է ստանալ բարի գործելու նպատակով։ Եթե բարի գործելու նպատակը չի լինում, որևէ գիտելիք միայն կարող է չարին ծառայել։ Այդ իսկ պատճառով, երբ որ մենք հոգևոր արժեքներից հեռանում ենք, մենք կորցնում ենք ազգային դիմադրողականությունը։ Այսինքն, հեշտ ենք ընդունում ապազգայինը։ Եթե այդպես չլիներ, այստեղ Լանզարոտեի կոնվենցիա չէր ընդունվի։ Ստամբուլյան կոնվենցիայի վերաբերյալ իշխանությունը այդպիսի հեշտությամբ առաջ չէր կարող գնալ։ Այո, ընտանեկան բռնության մասին օրենքներ չէր ընդունվի, որի նպատակը իրականում ընտանիք կոնցեպտը քանդելն է։ Հիշում եք բոլորս աստվածաշնչյան Սոդոմ Գոմորի պատմությունը։ Տեսեք, թվում է թե այս կարևոր հարցի առիթով պետք է հավաքվեին բազմահազարանոց մարդիկ։ Ես վստահ եմ, որ բազմահազարանոց մարդիկ իրոք մտահոգված են, բայց իրենց մեջ։ Եվ մտածում եմ, որ կողքինը իր հարցը կլուծի։ Այդպես չի լինելու, հարգելիներս։ Եթե մենք մեր հարցը չլուծենք, ադրբեջանցին է լուծում մեր հարցը իր համակիրների միջոցով։ Սոդոմ Գոմորի պատմությունը ինչու նշեցի։ Հիշում եք, այդ քաղաքը չէր վերանա, եթե լինեն 10 արդար մարդ։ Ոչ թե քաղաքի մեծամասնություն, այլ 10 արդար մարդ։ Հետևաբար, նույնիսկ եթե այս հարթակում, այս լսարանում որևէ տեղ 10 արդար մարդ հավաքվի, որոնք պատրաստ են գնալու մինչև վերջ, մեր հույսը չի մեռնելու։ Եվ մենք գնալու ենք իրոք մինչև վերջ, մինչև հաղթանակ։ Հիմա մեր իշխանությունը մեզ ադրբեջանասիրություն է քարոզում։ Դուք տեսնում եք, թե իրականում ինչ փաղաղ շանքով են իշխանության պաշտոնատար անձիկ խոսում ադրբեջանցիների մասին։ Այնպիսի փաստարկներ են բերում նրանց շահը պաշտպանելու,
որ նույնիսկ Ալիևի մտքով էլ չէր անցնում։ Վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը հղում էր անում վարչատարածքային միավորների բաժանման մասին օրենքին եւ ասում էր այդ օրենքով դուք արդեն սահման եք ընդունել։ Էլի ուղղությունը տալով նախկիններին։ Ես վստահ եմ Ալիևի ողջ իրավաբանական թիմը այդպիսի տաղանդ չէր ունենա այդ օրենքի դրույթները գտնել եւ մատուցել Հայաստանին։ Բայց տեսեք, իրենք ունեն այստեղ Նիկոլ Փաշինյան։ Ինչու եմ այսպես անում։ Նիկոլ Փաշինյանի վարկագիծը բերում է Ադրբեջանի դիրքերի առավելությանը։ Հիմա ինչ ենք անելու մենք, ինչ խնդիր ենք մեր առջև դրել։ Ինչպես գիտեք, նախագահի պաշտոնը զբաղեցրած անձը 2021 թվականի ապրիլի 25-ին կայացրել է հրամանագիր կառավարության հրաժարական ընդունելու մասին։ Ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ վարչապետը հրաժարական է ներկայացրել եւ որպես հետևանք կառավարությունը համարվում է հրաժարական տված։ Հիմա արդյոք վարչապետը Նիկոլ Փաշինյանը կարող էր ապրիլի 25-ից հետո թեկուզ որպես ժամանակավոր պաշտոնակատար գործել։ Հարց ուզում եմ երկու տեսակետից ներկայացնել։ Մի քիչ մասնագիտական է, ես կփորձեմ ավելի պարզեցված խոսել։ Քաղաքական առումով առաջինը։ Քաղաքական առումով Նիկոլ Փաշինյանը հրաժարական է ներկայացրել, որովհետև կորցրել է ժողովրդի վստահությունը։ Այսինքն չունի լեգիտիմություն։ Պատերազմի արդյունքներով նա վերջնական, այսինքն վերջակետ դրեց իր հետ կապված այդ վստահության հեքիաթներին։ Չկար նրա նկատմամբ վստահություն։ Այո, մեր հասարակության մոտ չկար նաև վճռականություն այդ պաշտոնը զբաղեցնող անձին վռնդելու նստավայրից, բայց միևնույն է, դրանից ոչինչ չէր փոխվում։ Չկար վստահություն։ Հիմա այս պայմաններում, երբ չկա վստահություն, եւ երբ որ հիմա ինքը ժամանակավոր փորձում է ընտրությունների կազմակերպման հետ կապված ինչ-որ հարցեր լուծել եւ ընտրությունը կազմակերպելուց հետո ձևավորել լեգիտիմ իշխանություն, այս ժամանակահատվածում երբ չունի լեգիտիմություն, նա փորձում է Հայաստանի Հանրապետության կենսական շահերի համար կարևոր որոշում կայացնել։ Այսինքն այդ թույլ կարգավիճակում նա փորձում է ինչ-որ բան անել մեր անունից, որը հետագայում սերնդեսերունդ մեզ համար հետևանք է առաջացնելու։ Եվ սա ամենակարևոր պատճառներից մեկն է, որ նա իրավունք չունի այս փուլում որևէ փաստաթուղթ ստորագրելու, անկախ պատճառից, այն էլ գաղտնիության պայմաններում։ Երկրորդը, իրավական մասը։ Տեսեք, Սահմանադրության 149 հոդվածը այսպիսի ձևակերպում ունի. վարչապետի հրաժարական ներկայացնելու կամ վարչապետի պաշտոնը թափուր մնալու այլ դեպքերում եւ շարունակվում է նորմը։ Այս մեջբերումից հետևում է, որ վարչապետի հրաժարական ներկայացնելու դեպքում վարչապետի պաշտոնը մնում է թափուր։ Ըստ բացատրական բառարանի թափուր բառը նշանակում է դատարկ, ազատ, չզբաղեցրած, որտեղ ոչինչ չկա, անմարդաբնակ, ամայի։ Այսինքն, վարչապետի հրաժարականի դեպքում վերջինիս պաշտոնը թափուր է, դատարկ է։ Ինչ է տեղի ունենում այս դեպքում։ Կառավարության անդամները շարունակում են պաշտոնավարել մինչև նոր կառավարության ձևավորումը, բայց դա վարչապետին չի կարող վերաբերել։ Ավելին, օրենսդրության մեջ կան կարգավորումներ, մեջ կբերեմ հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի նախագահի հարցերով, որտեղ նույն կարգավիճակում, նույն իրավիճակում նշվում է, որ իրենց փոխարինում են այլ անձինք։ Այսինքն ազգային ժողովի նախագահին փոխարինում է ազգային ժողովի նախագահի տեղակալը, երբ պաշտոնը թափուր է, այսինքն դատարկ է ամայի, որտեղ ոչինչ չկա։ Իսկ նախագահի դեպքում ազգային ժողովի նախագահն է փոխարինում։ Չի ասում հանրապետության նախագահը պետք է ժամանակավոր նախագահի լիազորություն իրականացնի։ Դա տրամաբանությանը հակասում է։ Հիմա ինչ ենք առաջարկում։ Ուրեմն տեսեք, մենք իհարկե փորձում ենք հարցի լուծումը նաև որպես մասնագիտական մոտեցում իրավական ճանապարհ գտնել։ Ես հասկանում եմ, որ մեր հայրենակիցները ուզում են ավելի կտրուկ վճռական գործողությունների,
Բայց մենք լավ գիտենք, որ այդ գործողությունները իհարկե հետաքրքիր են, իհարկե բոլորիս, այսպես ասեմ, սրտի մխիթարանք կլինեն, բայց միևնույն է, դրա հետևանքները կարող է հետո մենք երկար ժամանակ չկարողանանք մաքրել։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը փողոցով եկավ իշխանության, մենք հետևանքները հիմա տեսնում ենք։ Պտուղները հենց հիմա քաղում ենք։ Եվ պետք է փորձենք ամեն ինչ անել, որպեսզի իրավական ճանապարհով հասնենք։ Իհարկե, երբ որ գային վիճակը, երբ որ մենք կմտնենք փակուղի, այդ ժամանակ արդեն ծայրահեղ անհրաժեշտությունը կգործի։ Հիմա ինչ ենք առաջարկում, ես սա ասեմ եւ ամփոփեմ։ Ուրեմն մարդու իրավունքների պաշտպանը կարող է դիմել սահմանադրական դատարան վարչապետի նորմատիվ իրավական ակտերի վիճարկման հարցով։ Ուրեմն պետք է տեղեկացնեմ, որ այս ընթացքում խոսքը ապրիլի 25-ից մինչև այսօր վարչապետը ընդունել է մեկ նորմատիվ իրավական ակտ մայիսի 10-ին։ Դա նշանակում է, որ մարդու իրավունքների պաշտպանը տեսականորեն կարող է դիմել սահմանադրական դատարան եւ հենց այն հիմքով, որ վարչապետի լիազորությունները չի կարող կատարել Նիկոլ Փաշինյանը, այդ հիմքով վիճարկել վեճը դարձնել սահմանադրական դատարանի քննության առարկա։ Սա առաջի իրավական ճանապարհն է, որը առաջարկվում է, եւ ասեմ, որ մենք երկուշաբթի օրը անպայման պաշտոնապես կներկայացնենք նման պահանջ, նման խնդրանք մարդու իրավունքների պաշտպանին։ Երկրորդը որն է։ Քրեական օրենսգրքի 300 հոդվածի երկրորդ մասը այսպիսի ձևակերպում ունի. Իշխանությունը պահելը հանրապետության նախագահի, падգամավորի, շեշտում եմ, վարչապետի լիազորությունների ավարտից հետո այդ լիազորությունների իրականացումը շարունակելը պատժվում է ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով։ Նիկոլ Փաշինյանը 2021 թվականի ապրիլի 25-ից հետո շարունակել է վարչապետի լիազորությունների իրականացումը իր լիազորությունների ավարտից հետո, այսինքն իմ կարծիքով կատարել է քրեորեն արգելված արարք։ Ես ուզում եմ մենք իրազեկենք Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի իշխանություններին այն մասին, որ Նիկոլ Փաշինյանն իրավունք չունի իրականացնել Հայաստանի Հանրապետության վարչապետի լիազորությունները։ Վարչապետի անունից ստորագրված որևէ փաստաթուղթ այս ընթացքում չի ունենալու իրավասություն, քանի որ այդ պաշտոնը թափուր է ամայի եւ դատարկ, որտեղ ոչինչ չկա։ Եվ հիմք չի ընդունվելու դա Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից։ Կոչ ենք անում պաշտոնատար անձանց հանցակից չդառնալ քրեական օրենսգրքի 300 հոդվածով նախատեսված արարքին։ Հիշեցնեմ, որ կատարողի հետ մեկտեղ հանցակիցներ են համարվում կազմակերպիչը, դրդիչը եւ օժանդակողը։ Եվ ասեմ, որ նաեւ հանցագործության մասին հաղորդում կպատրաստվի եւ մենք երկուշաբթի օրը արդեն համատեղ մեր կոմիտեի հետ կազմակերպված սցենարով կներկայացնենք իրավասու մարմիններին։ Շնորհակալություն։